Առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը եւ նախարարի տեղակալ Արտյոմ Սմբատյանն այցելել են Էրեբունի բժշկական կենտրոն ծանոթանալու բուժկենտրոնի կարողություններին, վերջին շրջանում կատարված բարեփոխումների եւ նախատեսվող ծրագրերին։ Բժշկական կենտրոնի գործադիր տնօրեն Միքայել Մանուկյանի ուղեկցությամբ նրանք շրջել են վերակենդանացման նոր բաժանմունքում, որտեղ պատերազմի օրերին բուժօգնություն էին ստանում հիմնականում վիրավորները։ Այնուհետև նախարարը վիրաբուժական բաժանմունքում այցելել է պատերազմում վիրավորված եւ դեռևս բուժում ստացողներին։ Երևանի բժշկական կենտրոնի հիմնադիր ղեկավար Հարություն Քուշկյանի հետ հանդիպման ընթացքում նախարարը քննարկել է ոլորտի առաջնահերթությունները եւ խնդիրները։ Առողջապահության նախարարության եւ Երևանի բժշկական կենտրոնի համագործակցությամբ հանրապետությունում երկու խոշոր ծրագիր է իրականացվում։ 2019 թվականի փետրվարից ներդրվել է սուր կաթվածի բուժման պետական ծրագիրը, որի արդյունքում 680 հիվանդ բուժօգնություն է ստացել պետպատվերով, իսկ նույն թվականի ապրիլից էլ մեկնարկել է սանավիացիայի ծրագիրը, որի արդյունքում հանրապետության հեռավոր մարզերից ուղղաթիռով Էրեբունի բժշկական կենտրոն է տեղափոխվել 228 ծանր հիվանդ։ Անահիտ Ավանեսյանը հույս է հայտնել, որ բուժկենտրոնի հետ նոր ծրագրեր ևս հաջողությամբ կյանքի կկոչվեն։ Ողջունելով նախարարին, Հարություն Քուշկյանը նշել է, որ Էրեբունի բժշկական կենտրոն եւ առողջապահության նախարարություն համագործակցությունը մշտապես եղել է բարձր մակարդակի վրա։ Էրեբունի բժշկական կենտրոնի ղեկավարը ներկայացրել է վերջին ձեռքբերումները, խոսել հետագա ծրագրերի մասին։ Մեկ տարվա ընթացքում Էրեբունի բժշկական կենտրոնում ստեղծվել է միջուկային բժշկության եվրոպական կենտրոն։ COVID-19 վարակի դեմ պայքարի շրջանակում բացվել է վերակենդանացման նոր, թվով երկրորդ բաժանմունքը։ Ամբողջովին հիմնանորոգվել է պոլիկլինիկայի մասնաշենքը, նորոգվել եւ վերաբացվել են մի շարք բաժանմունքներ։